Քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծ առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյան, համեցեք։ Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացնում օրակարգային երկրորդ հարցը, այն է Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Նախագծով առաջարկվում է հնարավորություն ընձեռել, որպեսի բանկերը և վարկային կազմակերպությունները կարողանան առանց հարկային հետևանքներ կրելու ներել ռազմական գործողությունների հետևանքով զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց և նրանց հետ փոխկապակցված անձանց որոշակի շրջանակի վարկային պարտավորությունները, ընդ որում վարկային պարտավորությունները ասելով այս դեպքում ի տարբերություն նախկինում կատարված նմանատիպ օրենսդրական նախաձեռնությունների ի նկատի ունենք ոչ միայն տուժերը և տուգանքները, այլ նաև վարկի մայրգումարները, որովհետև այստեղ բոլորովին այլ տրամաբանություն է գործում։ Եվ հաջորդ տարբերությունը արդեն ինչպես ասացի, վերաբերում է նրան, որ հնարավորություն է ընձեռում այս օրենքի ընդունումը առանց հարկային հետևանքների ներել ոչ միայն հենց մարտական գործողություններին մասնակցած զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց վարկային պարտավորությունները, այլ նաև նրանց հետ առաջին կարգի ազգակցական կամ այս առաջին կարգի կապով փոխկապակցված անձանց վարկային պարտավորությունները, այն է ծնողներ, համատեղությամբ ապրող ամուսին և համատեղությամբ ապրող զավակներ։ Զուգահեռաբար, եթե հիշում եք, նախկինում նմանատիպ օրենսդրական փոփոխություններից բացառություն է նախատեսվել անհատ ձեռնարկատերերի և նոտարների համար, այն դեպքերում, երբ նրանք լինելով ֆիզիկական անձին, այդուհանդերձ վարկերը վերցրել են որպես անհատ ձեռնարկատերեր կամ որպես նոտարներ, շակերտավոր ասված որպես բիզնես սուբյեկտներ։ Նորից, քանի որ այստեղ ցավոք այլ տրամաբանություն է գործում և գործում ենք զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած ըստ այդմ ենթադրաբար աշխատունակությունը մասամբ կամ ամբողջությամբ կորցրած անձանց հետ, առաջարկվում է, որպեսի անհատ ձեռնարկատերերի և նոտարների համար նույնպես այս հնարավորությունը տրվի։ Զուգահեռաբար, հաշվի առնելով այն, որ ի տարբերություն տուժերի և տուգանքների վարկերի մայրգումարների ներումը կարող է ֆիզիկական անձի մոտ առաջացնել հարկային հետևանք, այսինքն եկամտի հաշվեգրում, որից հարկի հաշվարկման, պահման և բյուջեփոխանցման պարտավորությունը օրենսգրքի համաձայն դրված է հարկային գործակալների, տվյալ դեպքում բանկերի և վարկային կազմակերպությունների վրա, որպեսզի նորից այս շղթան չծանրաբեռնվի որևէ հարկով, առաջարկվում է նաև այդ վարկի ներվող գումարները ֆիզիկական անձանց համար դիտարկել որպես նվազեցվող եկամուտներ, որպեսզի ըստ այդմ հարկային գործակալը ստիպված չլինի ներվող գումարի համար հաշվարկել և բյուջե վճարել եկամտային հարկ։ Նույն տրամաբանությամբ լուծում է առաջարկում նաև անհատ ձեռնարկատերերի և նոտարների համար, ինչու, որովհետև այս դեպքում էլ նրանց ներվող գումարները այլ հավասար պայմաններում կներառվեին համախառն եկամտի մեջ, մինչդեռ նախագծով առաջարկվում է կարգավորում, որը այս ընդհանուր կանոնից բացառություն է նախատեսում, և թերևս վերջին դիտարկումը, որը այս նախագծի մասով կարելի է անել, հանգում է նրան, որ հնարավորություն է տրվում նաև ներել ոչ միայն անուսալի ճանաչված, այլ նաև դեռևս անուսալի չճանաչված վարկերը, որոնք հաշվեկշռում են, որոնք իրենց ռիսկայնության կամ սպասարկման առումով գտնվում են տարբեր կարգավիճակներում, ստանդարտ, հսկվող, ոչ ստանդարտ, կասկածելի և այլն, և այս վերջին փոփոխությամբ հնարավորություն է ընձեռում, որպեսզի բանկերը և վարկային կազմակերպությունները, որպես շահութարկով հարկման բազայի այլ նվազեցում, կարողանան հաշվեկշռից դուրս գրել, ըստ այդմ նաև հարկման բազայից նվազեցնել, նաև դեռևս անուսալի չճանաչված այս վարկային պարտավորություններ։ Ամփոփելով, կարող եմ ասել, որ մեր ընկալմամբ համապարփակ կարգավորումներ են առաջարկվում, որպեսզի խնդրո առարկա հարաբերություններում որևէ օղակում չձևավորվի որևէ հարկային պարտավորություն, իսկ գաղափարախոսության առումով հետևյալն է. Հնարավորություն են ձեռնում, որպեսզի վարկատու բանկերը և վարկային կազմակերպությունները ներեն այս վարկային պարտավորությունները, միաժամանակ պետությունը այդ ներելու հետևանքով չստացվող եկամուտների կամ գործվող եկամուտների բերի մի մասը, հարկին համապատասխանող մասը ըստ էության վերցնում է իր վրա։ Շնորհակալ եմ։